Չեմ պատկերացնում, թե ինչպես կարելի է չսիրել հարիսա։ Ախր շատ համով է, իսկ պատրաստելը այնքան պարզ է, անգամ խառնելու կարիք չկա։ Ընդամենը ձավարն ու հավը լավ լվանում ենք և տեղափոխում հաստ տակով կաթսայի մեջ։ Եռալուց հետո հավաքում ենք փրփուրը, այնուհետև կրակը դարձնում ենք մարմանդ, եփում այնքան, որ հավը լավ եփվի։ Հետո հավը հանում ենք ջրից, առանձնացնում ենք միսը ոսկորներից։ Մարդիկ կան, որ կաշին էլ են թողնում, բայց ես այդպես չեմ նախընտրում։ Միայն եթե հավը տնական է, կարելի է կաշին թողնել եփվելիս, հետո հեռացնել։ Մի խոսքով, այսպես լավ մանրացնելուց հետո միսը նորից ավելացնում ենք եփվող ձավարի վրա։ Չենք մոռանում աղի մասին, թողնում ենք մի քիչ էլ, հետո համոզվում, որ լավ եփվել է, մի լավ տրորում ենք, որպեսզի հատիկները փոքրինչ սեղմվեն։ Իսկ խտությունը որոշեք ինքներդ, թե ինչպես եք դուք սիրում։ Ես, օրինակ, միջին խտության։ Երբեմն ջուրն ավելի շատ։ Եվ վերջ։ Մատուցում ենք տաք վիճակում համեղ կարագի հետ։ Բարի ախորժակ։